Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, երկար ընդմիջումից հետո կրկին վերադարձել ենք և շարունակում ենք մեր սպորտային ծրագիրը։ Լուսաբանելով մեր մարզիկներին, մեր սպորտային անցուդարձ և առհասարակ այն ամենը, ինչ կատարվում է սպորտային աշխարհում։ Եվ ուրախություն բոլորիս պիտի ասեմ, որ ունենք սպորտային բուրն ամիս, հաղթանակներով 60 ամիս և փոքրինչ ամփոփում անցկացնեմ, և ուրեմն ծանրամարտում ունենք 4 ոսկի, 4 արծաթ, 5 բրոնզ, ազատ ոչ իմշամարտում ունենք 2 ոսկի և հունահռոմեական իմշամարտում եւս 2 ոսկի ունենք։ Բրոնզկամարտում դեռևս մեր տղաները շարունակում են իրենց պայքարը եւ 2 կիսաեզրափակչում ներկայացուցիչներ ունենք։ Հաջողություն ենք մաղթում մեր տղաներին եւ սպասում իհարկե հաղթանակով։ Եվ այսօր իմ հյուրը Գարիկ Կարապետյանն է, ով Եվրոպայի չեմպիոն է եւ արդեն 19 տարեկան հասակում նվաճել է այդ տիտղոսը, աշխարհի Եվրոպայի ռեկորդակիր չեմպիոն, ով 392 ընդհանուր արդյունքում հաղթեց բոլորիս աչքի առաջ։ Շնորհակալ եմ Գարիկ հրավերս ընդունելու համար։ Ես իսկապես գիտեմ ձեր զբաղվածության աստիճանը, թե ինչ մեծ է, բայց այնուհանդերձ դուք ժամանակ գտաք եւ հյուրընկալեցիք ինձ։ Նախ ինչպես եք։ Նախ շնորհակալություն, որ հյուրընկալել եք ինձ մոտ։ Մերսի դուք։ Մեծ սիրով եմ հյուրընկալել։ Ես մեր հանդիպմանը երկար էի սպասում, պիտի ասեմ, որ տղաները շատ զբաղված են, որովհետև եւս պատրաստվում են առաջնություններին եւ ինչպես գիտենք, բոլորդ գյումրեցի եք եւ Գյումրիում են հիմնականում լինում, այնպես որ իսկապես բախտ վիճարկվեց Գարիկի հետ այսօր հանդիպել Երևանում իմ տաղավարում։ Նախ Գարիկ, ուզում եմ մի պահ հասկանալ այն զգացողությունը, որը դուք ապրեցիք, ծանրաձողը այլևս հաղթահարված է ձեր ձեռքերում։ Ինչ զգացիք այդ ապրումները, այդ ոգևորությունը ինչպիսին էր ձեր։ Այդ ոգևորությունը շատ լավ էր։ Զգացողություններն ապրումներն էսպես խոսքերով չեմ կարա բացատրել մեջ մարդու, պետք է տեղը սեղանին, որ նոր զգան ամեն չեմպիոն է, մեծ ձևին կարա արդայդ իր այդ ուրախությունը։ Այո։ Եսպես բարերով չեմ կարնագարգրեմ այդ ամեն ինչը։ Գարիկ, դուք խոստացել եք, որ մենք ձեր մասին դեռ շատ պիտի լսենք, այսինքն մարզումներ, անդադար մրցակցություն եւ այլն։ Խոսենք ձեր ծրագրերի մասին, որը մեզ առաջիկայում սպասվում են։ Առաջիկայի ծրագրերը հուլիս ամսին 2019-ի Եվրոպայի առաջնությունն է։ Այո։ Եվրոպայի առաջնությունը մասնակցելուց հետո սեպտեմբեր ամսին մեծ դասակների աշխարհի առաջնությունն է։ Կփորձենք մարզումները ավելի լավ ացնելով, ավելի շատ պարաբելով, նույն բանն ինչ որ երեցինք մեր հողի մեջ, կփորձենք այնտեղ բարձրացնել նույնպես դրոշները։ Իսկ օլիմպիական խաղերին ունեք նման նպատակներ, ծրագրեր։ Նպատակները շատ են։ 2024 թվականին կայանալիք Ֆրանսիայում, դա նկատի։ 2024 թվականին կա նպատակ։ Պետք է փորձենք գույները նվաճելով մասնակցենք օլիմպիական խաղերին։ Ես խոստանում եմ Գարիկ ջան, որ անպայման եւս ձեզ կհյուրընկալեմ, որովհետեւ դա մեր բոլորի համար։ Իդեպ ասեմ, ես Գարիկի մրցակցությունը, այսպես ասեմ, տեսել եմ եւ ոչ թե որպես աշխատանք լուսաբանել եմ, այլ պարզապես հանդիսատես էի եւ այն ուրախությունը, այն սպասումները, որ դուք փոխանցեցիք եւ ձեր ամբողջ տղաներով փոխանցեցիք մեզ, դա աննկարագրելի մի զգացողություն էր, որը մենք վայելել ենք իշնորիվ ձեզ։ Սկսենք սկզբից թերևս, հա Գարիկ, որ տարիքից զբաղվեցիք սպորտով, ես գիտեմ, որ ձեր հայրը նույնպես ծանրամարտիկ է, այո, իր խորհրդով շարունակեցիք իր ուղին, թե պարզապես տեսնելով սեր արթնացավ ձեր մեջ։ Դե ամենասկզբից հայրիկիս խորհրդով եմ գնացել մարզումների, ամենասկզբից որ մարզվել եմ, չեմ սիրել բավեշե ծանրամարտը։ Այո։ Մի 3-4 ամիս մարզվելուց հետո թողել եմ, գնացել եմ ամշամարտի։ Գիմնաստիկա։ Այո։ Թեթև ատլետիկայո։ Այո։ Հետո էլի վերադարձել եմ ծանրամարտ։ Հաղթեց ծանրամարտը։ Ինչու՞։ Ինչու՞ հաղթեց ծանրամարտը։ Գենետիկ ուժն է։ Գենետիկ ուժով ամեն գեներից մեջ հայրս, հորը, եղբայրներս նույնպես ծանրամարտիկներ են եղել։ Կանանցի հայրիկի սուղով։
Շատը կարծես թե Գյումրին ծանրամարտի դաշնոց լինի, մեր բոլոր անվանի ծանրամարտիկները թե կին թե տղամարդ Գյումրուց են գալիս, ինչ որ մի մոգական ուժ կա Գյումրու մեջ, այո, երևի կերնի։ Շատ լավ, Գարիկ, իսկ մարզումների մասին խոսենք, օրը քանի անգամ, քանի ժամ, շաբաթը քանի օր եք պարապում։ Ամեն օր կպարապենք, բացի կիրակի օրերից, դե հիմա որ հավաքները չկան, տանը պարապում ենք մեկ պարանունք, իսկ հավաքների ժամանակ երկու պարանունք, մոտ երկու ժամ, և պետք է փորձենք ավելի շատ ասենք ժամերը պարամունքներն, որ արդյունքն ավելի շատ եղնի։ Անշուշտ, անշուշտ աշխատասիրության, համառության սպորտաձև է ձեր սպորտաձևը նաև, այո։ Տեսեք, Գարիկ ջան, մենք ունենք, ես ասեմ դարային, թե ինչպիսի խնդիր մեր երիտասարդները հիմնականում չեն մարզվում, դա կլինի ծանրամարտ, դա կլինի բռնցքամարտ և այլն, հա, անգամ սիրողական չեն մարզվում, որովհետև հետաքրքրությունները գուցե մի քիչ այլ են, հրաշային խաղերն են ստիպում, նստակած կյանքն է ստիպում, այն որպես արդեն չեմպիոն, 19 տարեկանում արդեն չեմպիոն սպորտսմեն, ինչպիսի խորհուրդ կտաք մեր երիտասարդներին, որոնք հիմա ձեզ վստահաբար դիտում են։ Խորհուրդը մեկն է, եթե կարան մարզվին, թող մարզվին, այդ գործով չեմպիոն եղնին, բայց եթե իրանց է լարի ուրիշ գործ է, մեկը ոսկերչությամբ, այո, այո, ամեն մեկն է իրա գործի չեմպիոնն է, հասկանալի է, բայց անգամ ոսկերի չէ, պետք է լինի, չէ, ֆիզիկապես պատրաստված, ես միշտ ասում եմ և այսօր ևս կկրկնեմ, որ մենք ապրում ենք պատերազմող երկրում և մեզ անհրաժեշտ է ձեզ նման ուժեղ տղաներ նաև ֆիզիկապես կոփված։ Պատերազմը, այսպես ասած, 2020 թվականին համերը կոտրեց բոլոր ազգին, բայց թե սպորտսմենները, թե մնացած մարդիկ կարողացան ուշ հավաքել և ապացուցել, որ հայը անկոտրում տեսակ է, և ապացուցել, որ մենք հզոր ազգ ենք, մեր դրոշը միշտ պիտի բարձրանա։ Տեսեք, Գարիկ, անդրադառնանք այն իրադարձությանը, որը տեղի ունեցավ մեր մարզահամերգային համալիրում, երբ հանդիսատեսից մի տղամարդ մոտեցավ իհարկե և այրեց Ադրբեջանի դրոշը, այդ ձեր մոտեցումը ինչպիսին է այս հարցին, որովհետև կարծիքները բաժանվեցին երկու մասի, ոմանք խրախուսեցին քայլը, ոմանք ոչ, այ դուք որպես սպորտսմեն։ Եթե ես խոսամ իմ տեսանկյունից ես, պետ չունեմ ընպանանել, եթե սովորական մարդ եղնեի ես, չեղնեի սպորտսմեն, չեղնեի ծանրամարտի հավաքականի անդամ, հնարավոր է նույնպես մեդաձեի, խրախուսեի իր քայլը, բայց այդ իր երած մեկ քայլը կարող է շատ մեծ հետևանքներ ունենալ ծանրամարտի վրա, հաջորդ տարի Եվրոպայի առաջնությանը Թուրքիայում է, նույն պանը կարող են նրանք հայրի հետ անել, կապ չունի թուրքերի դեմները, թե ադրբեջանցոնց, իրանք համարյա նույն մարդիկ են, ու նույն պանը կրան հայրի հանդեպ են։ Հաջորդ 24 թվականի աշխարհի առաջնությունն ուզում էին անել Հայաստանում, այդ մեկ քայլի պատճառով շատ հնարավոր Հայաստան չի եղել այդ առաջնությունը։ Այսինքն այնուհանդերձ մտավախություն կա, որ այս քայլը կխոչընդոտի մնացած հետագա սպորտային աշխարհին։ Բայց կարծեմ, եթե չեմ սխալվում, որոշում ընդունվեց բոլորովին վերջերս, որ այս ուհետ դրոշերը ոչ թե լինելու են այդպիսին, այլ էկրանի տեսքով մի են։ 2022 թվականի երիտասարդների առաջնությանը թուրք մարզագետի հետ մի քիչ խնդիրներ եղավ։ Ձեզ հետ կապված, ահա, թուրք մարզագետի հետ, որից հետո արդեն իրանք որոշեցին, որ չի անի դերոշներով։ Իսկ ինչպիսի խնդիր էր, կարող ենք իմանալ։ Դե մրցաշարում հաղթողը ես էի, ուզում էի շնորհավորել թուրք մարզիկին, ձեռքս մեկնելով նա չտևեց իր ձեռքը, և իրան քայլի համապատասխան ես իրան հրեցի։ Այո, միջադեպ եղավ մի փոքր, և դրանից հետո որոշեցին, որ էլ դերոշներով պետք չէ կանգնել պատվո հարթակին։ Շատ լավ, հիշենք, որ բոլորովին վերջերս նույնպես եղել են նման միջադեպ, և մեր հայ ըմբիշը, երբ փորձել է ձեռքը մեկնել, հարվածել է թուրք մարզիկը,
կարծես թե այդ ազգի մեջ տարածված է նման կերպ սպորտային էթիկան չպահելու, այն մարդկային էթիկան չպահելու առումով։ Իսկ այս դեպքում մենք պետք է պահենք էթիկան, հասկանում եք, ինչի հիմնականում խնդիրը։ Հուսանք, որ պատժվել են, այո, եղել է պատիժ։ Դե, պատիժ եղել է, ասենք, տուգանքի տեսքով, որակազերկում։ Այս մի մարզիկը չի կարա պարտություն տանի, եթե մրցաշարում կա տեղի, դա առաջի տեղն է, բոլորն են ցկտում են միայն առաջի տեղը։ Բայց չէ՞ մարզիկը պետք է նաև պատրաստ լինի պարտվելուն։ Պատրաստ լինի, բայց իրանք լավ պատրաստված չեն այդ պարտությունին։ Եվ վեհորեն չեն կարողանում տանել, այո, այդ պարտությունը, գարի։ Ինչ որտեղ կար այդ պարտությունը ավել լավ եղնի, քան հաղթանակը։ Ապագայի համար, որովհետև այդ պարտության վրա դու ավելի շատ բան կարաս սովորես, քան հաղթանակի։ Եվ իհարկե մարդ պետք է կարողանա գեղեցիկ հեռանալ եւ գեղեցիկ պարտություն տանել, դա եւս կուլտուրա է, որը այդ ազգի մոտ կարծես թե իսպար բացակայում է, որովհետեւ մենք դա տեսնում ենք անընդհատ տարբեր մարզաձևերում։ Այ այսքան գեղեցիկ մրցանակով եկակ, ես պատկերացնում թե ձեզ ինչպես են դիմավորել, այո, եւ ընտանիքում, եւ ընկերները, եւ հարազատները, մի քիչ պատմեք այդ մասին մեզ։ Շատ լավ դիմավորել են, թե Երևանում մրցումից հետո, թե վերադառնալուց Գյումրի։ Այո։ Ճանապարհին ընկերներս, բարեկամներս, ընտանիքի սանտամները բոլորն են շատ էին ուրախացել։ Ընտրյալ աղջիկ ունեք։ Չէ։ Ահա, սիրելի աղջիկներ, մեր Գարիկի սիրտը դեռ ազատ է, այնպես որ տեսեք ինչ եք անում։ Գարիկ ջան, ես շնորհակալ եմ ձեզ, որ իսկապես շատ ուրախ եմ եւ շնորհավորում եմ բոլորիս, որովհետեւ ձեր հաղթանակը անկեղծ եմ ասում, երկու օր ձայնս կտրվել էր ուրախությունից եւ աղաղակելուց, այնպես որ ձեր հաղթանակը բոլորինս է եւ ես ձեզ հաջողություն եմ ցանկանում հետագա բոլոր ձեր մրցումներում։ Ինչպես ասել եք, ձեր անունը մենք դեռ երկար պիտի լսենք, ի զես սպասում եմ դրան։ Ես նաեւ սպասում եմ ձեզ իմ տաղավարում մեծ սիրով ու շնորհակալ եմ, որ եկաք։ Ես ձեզ մաղթում ամենաբարին ու գեղեցիկը, կհանդիպենք խոստանին։